Նույնն էլ վերաբերվում է բանին։ Մյուս Բելարուսամետ օլիգարխին։ Հետո գործեր կան քննվում են եւ կքննվեն։ Որևէ մեկը ես ձեզ 100%-ով ասում եմ, այդ օլիգարխներից որևէ մեկը իր գողացածի եւ կալուգացի եւ Բելարուսամետը իր գողացածի 5%-ը չի տվել թեկուզ տուկի թելի կամ բրնձի ձևով։ Հիմա նրանք այդ կանալից են զրկվել 6 միլիարդը, որի մասին ես ասում եմ, դա Սերժի, Ռոբի, Գագոյի, Սամվելի կրպանից է կտրվել։ Եվ հիմա նրանց վնգունը դրա համար է դուրս գալիս, որովհետև նրանք ուզում են շարունակեն դեր հոսանքը գողանան եւ դրա 5%-ը տուկի թելի ворցնած բրնձի ձևով ձեզ վերադարձնեն։ Բայց մենք այսօր ասում ենք, հա մի հատ էլ բան է անում, երեք ասում եմ ԲՀԿ-ի ղեկավարի տղեն կրակել է, հետո փախել է Հայաստանից, հետ էլ կարակ ասեք ինչի է փախել։ Այո, որովհետև միջև հիմա մաֆիոզ դրսևորումներ կան եւ ում բռնում ենք մենք պատժում ենք շատ խիստ ձևով։ Շատ խիստ ձև, հիմա էլ ասում է բանը, ասում է դե հունիսի 7-ից կգա, ասում է մեզ ձայն տվեք, մենք ուզում ենք բանի քաղաքացիական պայմանագրի բանը իշխանությունից հեռացնենք, ասում է տղես հունիսի 7-ից կգա։ Այո, կգա, որ շարունակի Աբովյանում կրակել, որ գա, որ Կոտայքում կրակել, Երևանում կրակել, Արագածոտնում կրակել, նրանց ուզածը էդ է։ Իրանք ասում եմ Ղարաբաղ, ինքան Ղարաբաղ են ասում եմ տո լսեք, ձեր ընտանիքի անդամներից որևէ մեկը Ղարաբաղում մի փամփուշտ կրակել, հա? Չէ, չի կրակել, բայց դուք մագազիններ եք դատարկել Երևանում, Աբովյանում, Բալահովիտում, նրանց խնդիրն են, որ Երևանն ու Հայաստանի Հանրապետությունը դարձնեն մաֆիայի մարտադաշտ այն դեպքերում, երբ որ դիմադրություն կլինի։ Իսկ հիմնականում նրանց հույսն է, որ դիմադրություն չի լինելու։ Եվ ես էլի ասում եմ, սա ժողովրդի իշխանության ունենալու եւ չունենալու մասին է։ Հայաստանում այսօր կան բազմաթիվ խնդիրներ, բայց Հայաստանում այսօր կան բազմաթիվ լուծված խնդիրներ։ Մենակ թոշակի մասին ես որ ասում եմ, այդ դարակազմիկ հարց է, որ մենք լուծել ենք։ Առողջության ապահովագրություն, առողջության ապահովագրություն։ Ամենակարևոր հարցն է։ Մենք շատ շնորհակալ ենք։